Բարեձեզ, Գայ Արզումանյան, 27 տարեկան Արցախ։ Գարեցնի ուժգար, դետ ուժգար, ուրիս մի փանգա։ Այս շուտ չէի դա։ Չէ, ես քեզ ասում, սխմի, հավատա, հավատա։ Ես քեզ հավատացի։ Բայց այդ էներգիան եկավ, բայց չէ, Սենց երման չսենց բան եկավ, ամեն ինչներ եկավ ու ճիշտ ընտրությունները պետք էր պտտվել, բող։ Գիտես չէի սխմում սկզբից, և որ հելը չկաշ օկոպանի մեն կո սաստավը, որ կեզ օգնում ա, ակապելն է, չէ մտնում ես սես ակորդով, ու այդ վաղթավելի ա պարս հնչում կո ձայնը, բայց ուզում է երկար մի քիչ գայր են, հասներ են, որ ես մի քիչ սենց այսենց, Ես ձեր համար կերկեի Ղարաբաղ լեզով ալի շատ։ Սնտրել ենք, որպիսի շատ չի երկարասնենք, մրմա դուք ընտրություն անս։ Ես ուղակի շատ բոլորիտ սիրում եմ, բոլորիտ ճանանչում եմ, քիչ թե շատ սաղի հետ սաղի գործներությանը ծանոտ եմ, ոնց ուղակի արտաթուկ բայաջան։ Այդ հատուկ մի պանգա երամեցին, լուր։ Ապտոյինք ես պետք է ես հաստատ։ Պասիվա, ի ավաստոր ստալաբանը։ Ես երկրորդ երկից հետո։ Ապրիս։ Բայց մենք դենց շատ մի նորվայնան անաղթիք ճանդում։